Փառատոնը անցկացվում է արդեն 4-րդ անգամ։ Ներկայացնում ենք տարբեր ազգերի մշակույթներ, ներգրավում ենք նաև Հայաստանում բնակվող ազգերի փոքրամասնությունների։ Բարեգործական բնույթ չի կրում, ուղղակի առողջության բանաձև ամսագիրը ուներ նմանատիպ նախաձեռնություն, այդ ընտանիքի մշտապես աջակցում էին։ Մենք ևս միացել ենք այդ նախաձեռնությանը, այդ օրը երեխաները ներկա կգտնվեն և կստանան աջակցություն Զինտաքսի ընկերության կողմից, շատ լի անակնկալներով երեկո է լինելու, նախ ներգրավել ենք տարբեր տարիքային խմբերի արվեստի գործիչներ, ներկայացվելու են տարբեր ազգերի երկու պար, նաև ասմունք, վերջում տեղի ունենալու մրցանակաբաշխություն, շատ հետաքրքիր մրցանակներ, պատվոգրեր, մեդալներ ենք պատրաստել մասնակիցների համար։ Նախ ողջունում եմ այս գեղեցիկ նախաձեռնությունը, շնորհակալ եմ հրավերի համար։ Ես ներկայացնում եմ երկու կազմակերպություն՝ Զինտաքսի օնլայն ծառայությունը և Զինվորի Քավոր Մարգարյան բարեգործական հասարակական կազմակերպությունը, մամուլի պատասխանատունը։ Ծրագիրը այնքանով մեզ ոգևորեց, վերնագիրը հենց միայն, որ խոսում է առողջության մասին, իսկ Զինվորի Քավոր Մարգարյան բարեգործական հասարակական կազմակերպությունը իր առջև հիմնականում դրել է մի շատ կարևոր խնդիր, Զինվորի առողջության խնդիրը, Զինվորի հոգացության խնդիրը, այս պարագային հենց միայն առողջություն բառը մեզ մղեց բարեգործության և ուզեցանք անպայման մասնակից լինել։ Աշխարհը գունեղ է և գեղեցիկ է, երբ մարդը առողջ է, իսկ առողջության մասին առաջի հերթին սկսել են մտածել նաև մեր երիտասարդները, որը շատ ողջունելի է այս պարագային հանդես production-ը, որը ներկայացնում է Արման Կարապետյանը։ Մենք այսպես մեր լուման ուզեցանք ներդնել այս ծրագրում, բացառիկ ծրագիր, ասում եմ բացառությամբ մենք անում ենք բարեգործություն զինվորների հետ կապված, բայց սա նույնպես մեր ազգի մասին մտածող մի փոքրիկ ապագա զինվորների մասին, չենք ուզում բարձրաձայնել անուններ, չենք անհատական մոտեցումներ ենք անում շատ անգամ և հասցեական մոտեցումներ ենք անում, աշխատում ենք այդ մասին շատ անգամներ չբարձրաձայնել, չտալ անուններ, որովհետև բարեգործությունը ունի իր կանոնները և մենք փորձում ենք այդ կանոններին համապատասխան գործել, այս պարագային ուրախությունս մեծ է, որ մենք միանում ենք ևս չբարձրաձայնելով անուններ։ Մեր հասույթը, այդ բարեգործությունը, որ անում ենք, գոյանում է Զինտաքսի օնլայն ծառայության հավելվածը ներբեռնողներից և օգտվողներից, այսինքն այս պարագային ոչ թե անում է միայն Զինվորի Քավոր Մարգարյան հասարակական կազմակերպությունը, այլ ողջ ժողովուրդը միանում է մեր բարեգործական ծրագրին, իրենց փոքրիկ լումայով միացել են և կարելի է ասել այս ծրագրի շրջանակներում, երբ մենք անում ենք բարեգործություն, բարեգործություն է անում ժողովուրդը։ Եկամտի 80% հասույթը տրամադրվում է Զինվորի Քավոր Մարգարյան բարեգործական կազմակերպությանը և ողջ հասույթը գնում է զորամասեր, զինվորների խնդիրներին, մի խոսքով ամեն ինչ կապված զինվորների հետ։ Պարտադիր, մենք օնլայն ունենք Facebook-յան, Instagram-յան և այլ էջեր, մի քանի էջեր, այնտեղ հստակ նաև կարողանում ենք տեղեկատվություն տարածել, թե ուր են գնացել այդ գումարները։ Հիմա ունենք պայմանագրեր նաև առողջական խնդիրներ ունեցող զինվորների հետ, որը իմ համար ամենա անհրաժեշտ և կարևոր նախապայմաններից մեկն է, ոչ միայն իմ, այլ ամբողջ թիմի, որտեղ միացել են և արտիստներ, երգիչներ, ամբողջ հայաստանյան հանրությունը հիմա ոգևորված է, շատ կարճ ենք մենք աշխատում, 3 ամիս է, բայց բավական կա արդեն այդ շարժը և ուրախացնող է այս պարագային մենք նաև ուզեցանք միանալ այս նախաձեռնությանը, որտեղ էլի եմ ասում առողջության բանաձևն է դրված և առողջության խնդիրների հարց է դրված։